Լավ եք։ Մենք մեր բաղը համար ենք եկել։ Ինչ պատմություն է։ Մեր բաղը քանդալ է, 4 բաղը։ Ճանապարհի համար։ Հիմի խնդիր է այգիներն, հա։ Մենակ այգիները չի։ Խնդիրը առաջինը գյուղին շատ խնդիրներ ունի։ Գյուղին չունի ջրամբար։ Ջուր։ Խմելու ջուրը համար պակասում։ Հա, չունի։ Ջուր ջան, դե տենց հարցեր են, դե ձեզ մի բան ասեմ։ Դե իրան պիտի իրան ներկայացնի։ Տեսեք, ժողովուրդ, Հայաստանում տենց գյուղ չկա, որ տենց խնդիր չունենա։ Այսինքն հերթով պիտի սարքեն։ Հերթով կսարքեն։ Բայց այդ եկեք հələ մի հատ այդ հողի վրա, այդ հողը փաստորեն ձեր սեփականությունը չի եղել։ Դուք խոստովանեք, որ ձեր սեփականությունը չի, մենք է խոստովանենք, որ Մենք սեփական դուք ծառեր եք ունեցել, մի հատ լուծում չունեինք։ այս պատմությունը։ Կլինի, բայց տա։ Դե Հա, մեզ պասպորտ դե որ չունենք, ասում եք մի բան պետք է մտածենք, էլ ինչ անենք։ Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, Որ չանենք ջղայնանալու։ Չէ, ջղայնանալու չի, չէ։ Գիտենք անուն ազգանուն դեմը ծառ, անուն ազգանուն դեմը ծառ։ Առաջարկում Ավագանին համայնքի, պարոն հետո Շնորհակալություն, եթե պաշտոնապես ճիշտ ավագանի ստորագրի, որ այո, Ճիշտ միշտ չկա, ծառերի թվով։ Հա, հա, Մի թիվ ենք որոշելու։ Պարոն Փաշինյան, Շնորհակալություն։ Ո՞վ է տանկերը։ Ոնց է։ 16 միլիոնով կարող ես։ Միշտ ես Բա ինչ ենք անում։ Բա փող ունես որ դնես։ Հա, պետք է անել, ճիշտ է, չէ, փողերի կողմից։ Բայց տեր Գորիս Տաթև այսինց է կառուցում, Հա դե ճիշտ է, բայց հիմա ինչքան է կսարքես 16 միլիոնով։ 16 միլիոնը Քրշը կտնես գոնե։ Չէ, կրիշ կդնեմ։ Հա ռեմոնտը կմնա, ինչը կմնա քո աշխատանքը։ Սվաղներ հնարավոր է, որ այդ փողին երեքի։ Ճիշտ ասած 90% աշխատանքի մենք ընտանիքով ենք կատարում։ Պարոն Վարչապետ, դե իրանք են անում այդ գործողությունը, քիչ գնում փոխում։ Իսկ եթե մի քիչ էլ մասնագետներ հրավիրվի, արդեն Դե դրա իմաստն էլ է, որ 16 միլիոնը վերցնեք, մի քիչ էլ դուք տնեք ու ստանեք, էլի։ Հիմա որտեղ եք ապրում, տունը որտեղ է։ Հիմա հայրական տունս է նա, երկրորդ տունն է։ Ես հայրենադարձ եմ, 30 տարի այստեղ չեմ ապրել, Ռուսաստանի Դաշնությունից։ Բայց դե առյուծի բաժինը արվում է, չէ՞, 16 միլիոն։ Դե ներդրում են անում։ Հա, արվում է։ Եկեք, մյուս անգամ որ գամ, հույս ունեմ արդեն բացումը Անպայման։ Լավ եք սովորում։ Գնացի։